այսինքն շարժակազմ դարձնելը դեռ ռեֆորմ չէ, կներեք, բայց ամեն դեպքում, բայց լավ է որ մոտավորապես բոլորը համաձայն ենք նրա հետ, որ դեռ պետք է դեռ ճանապարհ ունենք անցնելու, կարձական եք հիմա, մյուս բանախոսներ լսենք։ Նախորդինը ես որպես ամենօր հասարակական տրանսպորտից օգտվող կարամ ասում չգիտեմ թե որ իրականության մեջ է հասարակական տրանսպորտից բողոքներ չկա, բայց կարան գնանք այս մոտակա կանգառով, տնանք ինչքան ժամանակ է կգա տրանսպորտը, որը կտանի մոտավոր այնց լոկացիան, որը ցանկանում ենք։ Երկրորդ ամենամեծ խնդիրը, որ ստեղ տեսնում ենք, նույն Yandex-ին ամբողջ այս տրանսպորտային համակարգը տալ Yandex-ին, հաշվի առնելով այն բոլոր խնդիրները, որ շատ լրատվամիջոցներ սեպտեմբերի 1-ից նշում են, ինչպես նաև այն, որ Yandex-ի բաշնետերը մի գուցե մեզ ոչ շատ բարեկամ պետության բաշնետոնց են, այսինքն քաղաքապետարանը չքննարկվեց այն տարբերակը, այլ քարտեզների հետ աշխատանք տանելը, որ ես տեսնում շատ մեծ խնդիր այս հարցի շուրջ, եւ մոնոպոլիայի ստեղծման դասական օրինակներից մեկը կարա լինի, նույնիսկ վերաբերմամբ տոմսային համակարգի ստեղծման անհասկանալի է, տեխնիկական առաջադրանքը խի է այդպես գրվել, խի է թելսելը հաղթել, թե ինչի պիտի հենց թե այդպիսի համակարգ նախագծվել, անհասկանալի են այդ հարցերը։ Իսկ ինչ վերաբերում է մեր բարեփոխումներին, մենք մեր կարգախոսն է մարդամոտ քաղաք, եւ մենք մեր բարեփոխումները հենց այդ ելակետից ենք սկսում։ Բարեփոխումները ունեն, մենք կարող ենք բաշխել կարճաժամկետ եւ երկարաժամկետ, բայց հիմնական մեխանիզմն է, որ մեր պատկերացմամբ հասարակական տրանսպորտը պետքա լինի անվճար։ Բայց եթե որ խոսում ենք այս մտքի շուրջ, շատերը խոսում են թե դա պոպուլիզմ է եւ այլն, բայց կարող ենք բերենք վառ օրինակ, եւ որ ես տարբեր միջոցով խոսում եմ Լյուքսեմբուրգի օրինակի մասին, բոլորը ասում են թե իրանք մեզանից հարուստ երկիր են եւ այլն եւ այլն, բայց եթե որ մենք ուսումնասիրում ենք Լյուքսեմբուրգի փորձը, տեսնում ենք, որ Լյուքսեմբուրգը այս քայլին ոչ թե գնացել է նրա համար, որ ինքը հարուստ երկիր, այլ գնացել է նաեւ որպես խնայողություն, քանի որ հաշվարկը ցույց է տալիս, որ ամեն տարի վերանորոգումները այն մեքենաների հոսքը, որը որ ունի, ավելի շատ գումար է ծախսում, քան եթե քան հասարակական տրանսպորտը վճարվել է, այդ պատճառով նրանք որոշեցին անվճար սարքել, որը քչացրեց մեքենաների հոսքը, այսինքն բավականին մեծ խնայողություն եղավ, եւ մեր կարևորագույն մեխը, մեր մոտեցման հասկանում է տրանսպորտի անվճար լինելու մեջ։ Քաղաքը, օրինակ, Վիկտորի պրա, մենք տասպես նշել ենք, թե որտեղից կարա լինի, նույն օրինակ կենտրոնում գումարային ինչ կարող է, գումարային հաշվարկել ենք մեր վարչական մասնագետները, եւ իրանք այդ կներկայացնեն հանրությանը, թե ինչքան կսի, բայց քաղաքի վրա ինքը ընդհանրապես դեռ չի լինի տրանսպորտի անվճար լինելը։ Դեռ խոսենք նաեւ դրա մասին,